Ֆրանսիայի ազգային ժողովի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի նախագահ Ան Լորան Սպետելը կարծում է, որ Ֆրանսիան անելիք ունի Հայաստանի պաշտպան ունակությունը եւ ինքնիշխանությունն ամրապնդելու հարցում։ Նրա խոսքով Ֆրանսիան դարձել է Հայաստանի առանցքային գործընկերը պաշտպանության ոլորտում, ինչը երկրին թույլ է տալիս Հայաստանին հավասարակշռել հարաբերությունները իր ագրեսիվ հարևանի Ադրբեջանի հետ։ Արմենպրեսին տված հարցազրույցում Ան Լորան Սպետելը խոսել է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կարգավորելու ուղղությամբ Ֆրանսիայի անելիքների պաշտպանության, տնտեսության եւ մշակույթի ոլորտներում երկու երկրների գործակցության հեռանկարներից։ Հայաստանի Հանրապետությունում բացի Հայաստանի Հանրապետության կառավարությունից որևէ այլ կառավարություն չի կարող գոյություն ունենալ։ Այսօր կառավարության նիստի ժամանակ հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով, թե Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված որոշ շրջանակներ կամա թե ակամա անում են գործողություններ եւ քայլեր, որոնք սպառնալիք են ստեղծում Հայաստանի ազգային անվտանգության համար։ Փաշինյանը մանրամասնեց, նրանք կամա թե ակամա հայտարարում են ինչ-որ վտարանդի կառավարությունների եւ այլնի մասին։ Ես ուզում եմ շատ հստակ հայտարարել, որպեսզի բոլորի համար պարզ լինի, որ Հայաստանի Հանրապետությունում կա մի կառավարություն եւ այդ կառավարությունը նստած է այս դահլիճում։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորս այս ուղերձը շատ հստակ արձանագրենք եւ անհրաժեշտության դեպքում պետք է արվեն նաեւ համապատասխան քայլեր եւ ձեռնարկվեն համապատասխան միջոցներ, որպեսզի նաեւ արտաքին ուժերը որոշ շրջանակների Հայաստանի անվտանգության համար սպառնալիք ստեղծելու համար չօգտագործեն։ Ամերիկայի Միացյալ Նահանգները համաձայն չէ ադրբեջանական կողմի այն պնդումներին, որ ապրիլի 5-ին Բրյուսելում կայանալիք Հայաստան-Եվրամիություն ԱՄՆ բարձր մակարդակի հանդիպումը կարող է ապակայունացնել եւ սրել իրավիճակը Հարավային Կովկասում։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ ասել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերը։ Նա նշել է, որ այդ հանդիպման առանցքում տնտեսական դիմակայությունն է, որը կօգնի Հայաստանին դիվերսիֆիկացնել իր առևտրային գործընկերությունը եւ հասցեագրել հումանիտար կարիքները։ Մոսկվային անհանգստացնում է ապրիլի 5-ին Բրյուսելում նախատեսված Հայաստան-ԵՄԱՄՆ հանդիպումը։ Տելեգրամի իրեջում գրել է Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ըստ Մոսկվայի, դրանք ուղղված են ոչ թե Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության հաստատմանն, այլև Հարավային Կովկասում նոր բաժանարար գծեր ստեղծելուն, Մոսկվայի հետ դարավոր կապերը քանդելուն, տածաշրջանային անվտանգության եւ տնտեսական գործակցության գոյություն ունեցող մեխանիզմները թույլատնելուն։ Կառավարության պահուստային ֆոնդից ներքին գործերի նախարարությունը 19 միլիոն դրամ հատկացրեց Գազայի հատվածում վերջին ժամանակահատվածում տեղի ունեցած ռազմական գործողությունների հետևանքով Գազայից տեղահանված եւ Ռաֆահի անցակետում հաստատված ծանրագույն սոցիալ-տնտեսական պայմաններում գտնվող շուրջ 1.5 միլիոն անձի հումանիտար օգնություն ցուցաբերելու համար։ Հումանիտար բեռում լինելու են պահածոյացված մթերք, 4 սնունդ, դեղեր, այդ թվում բժշկական լուծույթներ եւ հակաբիոտիկներ։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը կազմակերպում են ընդունելություն Զվարթնոց, Բագրատաշեն եւ Հայաստանի պետական սահմանի մյուս անցման կետերում ենթասպայական պաշտոններում զինվորական ծառայության անցնելու համար։ Ծառայության անցնելու համար կարող են դիմել մինչև 30 տարեկան առնվազն միջնակարգ կրթությամբ, հայերենի եւ օտար լեզվի իմացությամբ իգական սեռի եւ պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն անցած արական սեռի հայաստանի քաղաքացիներ։ ԿԳՄՍ նախարարությունից տեղեկացնում են, նախադպրոցական ուսումնական հաստատության ղեկավարման իրավունքի քննության թեստավորման փուլի նոր հարցաշարում ներառված է 500 հարց քաղաքացիական, աշխատանքային, վարչական իրավախախտումների օրենսգրքերի, նաև նախադպրոցական հաստատությունների օրինակելի կանոնադրության, ֆինանսավորման, մանկավարժական աշխատողների ընտրության, սաների ընդունելության կարգերի եւ մի շարք այլ ենթաօրենսդրական ակտերի մասին։ Հարցաշարում առկա են նաև նախադպրոցական կրթության մեթոդական տարբերցությունների, սանիտարական նորմերի, երեխաների սննդի կազմակերպմանը ներկայացվող պահանջների եւ այլնի վերաբերյալ հարցեր։ Հայաստանի կառավարության որոշմամբ պետական բյուջեում կատարվել է վերաբաշխում ԿԳՄՍ նախարարությանը գումար հատկացնելու նպատակով։ Ըստ այդմ հատկացված 1.393.405.8 դրամ գումարը կուղվի անվանի կինոռեժիսոր Սերգեյ Փարաջանովի եւ Հայաստանի ազգային հերոս Ֆրանսիայի պատվոլեգիոնի շքանշանակիր աշխարհահռչակ Շանսոնիե հասարակական գործիչ Շարլ Ազնավորի ծննդյան 100-ամյակների հոբելյանական միջոցառումների պատշաճ կազմակերպմանն ու իրականացմանը։
Երևանի քաղաքապետարանը հայտնում է, որ Երևանում տրանսպորտային հոսքերի անցանելիությունն ավելացնելու նպատակով մարտի 29-ից փորձնական տարբերակով երթևեկության կազմակերպման փոփոխություն կկատարվի Միկոյան Գալշոյան փողոցների խաչմերուկում։ Մասնավորապես նշված խաչմերուկում երթևեկությունը կկազմակերպվի շրջանաձև ճանապարհահատվածում կտեղադրվեն համապատասխան ճանապարհային նշաններ և կիրականացվի գծանշում։ Ուժի մեջ է մտնում ճանապարհային ոստիկանության տուգանքների վճարման բոնուսային համակարգը։ Ապրիլի 5-ից 30% նվազում տուգանքը 15-օրյա ժամկետում վճարելու դեպքում, այդ օրվանից սկսած խախտումների համար։ Մայիսի 1-ից 20% նվազում էլեկտրոնային ծանոթման դեպքում։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ մարտի 29-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրանվտանգության կանոններին։ Վիոլիա ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին և սպառողներին, որ վթարային աշխատանքներով պայմանավորված մարտի 28-ից ժամը 10-ից մինչև մարտի 29-10-ը կդադարեցվի մի շարք փողոցների ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության և կանխավ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը անհեթեթություն է անվանել մտավախությունները, որ Ռուսաստանը իբր պատրաստվում է պատերազմ սկսել ՆԱՏՕ-ի դեմ։ Ռուսաստանի նախագահն ընդգծել է, որ իր երկիրն ագրեսիվ մտադրություններ չունի եվրոպական պետությունների նկատմամբ։ Միաժամանակ նա հասկացրել է, որ եթե Ուկրաինա տեղափոխված ամերիկյան F-16 կործանիչները պատերազմին մասնակցելու համար օդ բարձրանային երրորդ երկրների օդանավակայաններից, ապա այդ օդանավակայանները ռուս զինվորականների համար օրինական թիրախ կդառնան։ Վրացի փրկարարները Բակուրյանի Լեռնադահուկային հանգստավայրում փնտրում են ձնահյուսի տակ մնացած մեկ մարդու։ Ըստ երկրի արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության տեղում ընթանում են որոնողափրկարարական աշխատանքներ, գործի են դրվել անօթաչու թռչող սարքեր։ Թբիլիսիից փրկարարների լրացուցիչ խմբի հետ ժամանել է նաև սահմանապահ ոստիկանության ուղղաթիռ։ Ըստ զանգվածային լրատվամիջոցների տեղեկատվության ձնահյուսը ծածկել է երկու մարդու, նրանցից մեկը կարողացել է ինքնուրույն դուրս գալ անվտանգ վայր։ Փարիզի օդանավակայանում զանգվածային ծեցկրտուք է տեղի ունեցել, երբ իշխանությունները փորձել են քուրդ ակտիվիստին արտաքսել Թուրքիա։ Մոտ 20 մարդ հարձակվել է տղամարդուն ուղեկցող ավտոշարասյան վրա, նրանք համոզված են, որ Թուրքիայում նրան խոշտանգումներ ու բանտ են սպառնում, գրում են տեղական լրատվամիջոցները։